Իշխանությունները երկրի անվտանգությունն ավելի ցածր են գնահատում, քան անձնական շահեր, այսօր հայտարարել է մարդու իրավունքների նախկին պաշտպան Արման Թաթոյանը։ Նրա խոսքով 2021-ին, երբ ադրբեջանական ուժերը Հայաստանի ինքնիշխան տարածք էին ներխուժել, Հայաստանի իշխանությունները վախենալով մարդկանց դժգոհությունից չէին բարձրաձայնել Ադրբեջանի թշնամանքի մասին, այդպիսով անհնար դարձնելով միջազգային տարբեր մեխանիզմների օգտագործումը։ Ադրբեջանական զինծառայողները, երբ մեր ճանապարհներին հայտնվեցին, միանգամից ազատ տեղաշարժի սահմանափակումներ էին, չէ՞, այդքան խոսում էինք դրա մասին, դեռ չէին արգելափակել։ Բայց հատկապես երբ արգելափակեցին, եթե հիշում եք, փոխանակ մենք հիմքեր քայլեր ձեռնարկենք դրանց, այդտեղից հեռացնենք, ցույց տանք, որ մեր գյուղերի համար մեկուսացման խնդիրներ են առաջանում, ցույց տանք, որ ինչքան հումանիտար պրոբլեմներ են առաջանում, դուք հիշում եք ինչ արշավ սկսվեց։ Պետական բարձրաստիճան պաշտոնյաների փոխ վարչապետից սկսած, մինչև պատգամավորներ ու մինչև նաև համայնքի ղեկավարներ, բայց կոնկրետ քաղաքական թիմի համայնքի ղեկավարներ ու ծանոթներ ու բարեկամներ ամբողջությամբ հերքում էին։ Ադրբեջանցիները իրենց դիրքերում են, մենք որևէ խնդիր չկա, իրենք ինչ ուզեն կանեն, դա իրենց բնակ, իրենց տարածքն է։ Ինչ էին նաև խոսում, որ Սյունիքը անվտանգ է, այս ամբողջը ադրբեջանական իշխանությունների համար հիմքեր էր, նրանց ամրացնում էր, ամրացնում էր, ամրացնում էր, և հիմա նրանք տեսեք ինչքան ամուր են այդ առումով։